Գյումրեցի Հարություն Վարդանյանը, որը միշտ էլ աչքի է ընկել հուշքու հարվածներով, այս անգամ աչքի ընկավ նաև դիպուկությամբ։ Իսկապես գեղեցիկ գոլ էր։ Նման գոլեր այնքան էլ շատ չեն գրանցվում նույնիսկ ամենաբարձրակարգ ֆուտբոլիստների կողմից։ Վարդանյանի խփած գոլը անակնկալ էր հյուրերի համար։ 37-րդ րոպեին աչքի ընկավ մեր մյուս վետերանը, Էրիկ Ասադուրյանը։ Տեսեք, թե ինչպիսի վարպետությամբ է նա ազատվում պաշտպանների հսկողությունից, գնդակը ուղարկում մրցակցի դարպասի հեռավոր անկյունը, 2-0։ Գնդակը դիպչում է դարպասաձողին և նոր հայտնում դարպասում։ Դա հանդիպման ամենավճռորոշ պահն էր։ Հաղթանակը, ինչպես ասում են, ապահովված էր, բայց ոգևորված ձեռք բերածով մեր ֆուտբոլիստները մարզասերների բուրըն աջակցությամբ նետվում էին առաջ զարգացնելու հաջողությունը։ Կարող էր աչքի ընկնել նաև Կարապետ Միքայելյանը, բայց նրա հարվածից հետո գնդակը չհայտնվեց հյուրերի դարպասում։ Այնուամենայնիվ դաշտի տերերի բուրըն ջանքերը ավարտվեց նոր գոլով։ Պաշտպան Սարգիս Հովսեփյանի ձեռնարկած այս վտանգավոր գրոհից հետո հյուրերը իրենց ստուգանային հրապարակում կոպտորեն գցում են Էրիկ Ասադուրյանին։ 11 մետրանոց Ավալյանը այն հստակորեն իրացնում է և հաշիվը դառնում է 3-0։ Աշխարհի առաջնության ընտրական մրցաշարում Հայաստանի հավաքականը տարավ իր առաջին հաղթանակը, այն էլ խոշոր հաշվով։